Բոլոր գարունները կարծես սկսվում են ակցիաներով, ընդդիմադիրների վանկարկումներով, Նիկոլ Դավաճան եւ այլն, որքանով է համարժեք այսօր ընդդիմության քայլերը իր կատարած վանկարկումներին։ Ոչ թե ընդդիմությունը պետք է ինքը որոշակի գործողություններ անի իր վանկարկումների համապատասխան, այլ ընդդիմության գործողությունները առաջեշտին բխելու են նաեւ ժողովրդի ցանկություններից։ Իսկ ժողովրդի ցանկությունը իմ կարծիքով այս պահին շատ ավելի մեծ է, քան երբևէ, որովհետեւ այսօր Հայաստանի Հանրապետության բնակչության ճնշող մեծամասնությունը արդեն իր կաշվի վրա հասկանում է, թե ինչ անվտանգային լուրջ խնդիրների առաջ է բախված, ինչ սոցիալական խնդիրների առաջ է բախված եւ տեսեք օր-օրի յուրաքանչյուր ընտանիքում ավելի այսպես հստակ է երևում Նիկոլի բերած աղետները։ Եվ հենց դրանից էլ իշխանությունները սարսափելով, հենց դրանից էլ իշխանությունները վախենալով իրանք փորձելու են ընդդիմության հիմնական դերակատարներին ինչ-որ ձևով չեզոքացնել կամ կոնե մինիմումը որոշակի արհեստական, քաղաքական ու խնդիրներ ստեղծել, բնականաբար օգտագործելով իրավապահ մարմիններին։ Ինչ է պատրաստվում անել ընդդիմությունը, կխնդրենք, որ այսպես գաղտնազերծեք ընդդիմության քայլերը։ Ընդդիմության որոշակի մասը պատրաստվում է որոշակի գործողությունների, ինչպես միշտ ընդդիմության ինչ-որ մի մաս պատրաստվում է հերթական ընտրությունների, ինչպես իրենք են հայտարարել, եւ ինչ-որ մասը ուղղակի նստած սոցցանցերի առջեւ փորձում են քննադատել, փորձում են թիրախավորել այն մարդկանց, ովքեր փորձում են գործ անել, այսինքն այստեղ որևէ հստակ ինչ-որ ծրագիր չկա։ Երբ որ լինի որոշակի վերջնական ծրագիր, որը անհրաժեշտ լինի հանրությանը ներկայացնել, ես վստահ եմ, դա հանրությանը շատ ավելի արագ կներկայացվի, քան մենք կփորձենք միասին գուշակել։ Անվտանգային այս ծանր իրավիճակում պաշտպանության նախարարի այցը Գյումրի որքանով էր արդարացված եւ սա երկրորդ դեպքն է, նախորդ անգամ նա Վեդիում է եղել եւ որքանով է սա օգնում Սարիկ Մինասյանին։ Դուք շատ տեղին նկատեցիք, որ այս փուլում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ամեն վայրկյան ակնած էսկալացիայի վտանգի առաջ, այս փուլում, երբ որ մենք դեռևս որևէ կերպ չենք կարողացել հետ պատերազմյան այդ ճգնաժամը հաղթարել, մի բան էլ ավելի ենք խրվել այդ ճգնաժամի մեջ, միանշանակ դա ոչ միայն ճոխություն էր, դա նաեւ պաշտոնական չարաշահում էր, դա նաեւ պաշտոնի նկատմամբ պատասխանատվություն էր, դա նաեւ գյումրեցիների ազատ կամքի վրա որոշակի ազդելու միտում էր, որը ոչ միայն պաշտպանության նախարարի կողմից էր, այլ նաեւ երկիրը ներկայացնող կառավարիչի կողմից։ Եվ եթե ընդհանուր փորձենք շատ կարճ ամփոփել ինչ տվեց Գյումրիում կամ ինչեր Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը եկել Գյումրի, ինքն ընդամենը եկել էր մեկ ուղեր ցղելու համար, որ կամ Սարիկը կլինի Գյումրու քաղաքապետ, կամ Գյումրին երբեք քաղաքապետ չի ունենա։